կիրառվեն։ Ինչպիսի իրավիճակ է 2025 թվականի մայիս ամիսը ջրոց համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է սպասում մեր սիրելի ջրոցների անձնական ոլորտում։ Սիրելի ջրոցներ, ձեր անձնական ոլորտում հաջողություն, սեր, երազանքների, նպատակների կատարում, ամուսնության առաջարկություն, պսակադրություն, ամուսնություն, համատեղ ապրելու հնարավորություն, հնարավոր է երեխայի ծնունդ։ Գիտեք ինչ, սիրելի այծեղջյուրներ, հնարավոր է, եթե նույնիսկ կան խնդիրներ ձեր անձնական կյանքի մեջ, այդ խնդիրները վերանում են, այդ խնդիրները չկանում են, այդ խնդիրները ձեր կյանքից սկսում են բացակայել։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ջրհոսների ֆինանսական ոլորտում 2025 թվականի մայիս ամիսը։ Սիրելի ջրհոսներ, ձեր ֆինանսական ոլորտում հաջողություն է, հաղթանակներ է, նոր ձեռքբերումներ է, նոր աշխատանք, նոր պաշտոն, հատկապես այն ջրհոսները, ովքեր որ աշխատում են սիստեմայի մեջ, հնարավոր է քրեական, ոստիկանական, ովքեր որ աշխատում են համակարգի մեջ, ձեր մոտ հնարավոր է պաշտոնի բարձրացում, սիրելի ջրհոսներ, պաշտոնի բարձրացում, աշխատավարձի բարձրացում, նաև սիրելի ջրհոսներ, հնարավոր է ձեր սեփական իդեաները, ձեր սեփական մտքերը լինեն մարդիկ, ովքեր որ հովանավորեն և դուք ձեր սեփական ծրագրերից կարողանաք մեծ ֆինանսական հոսքեր և դիվիդենտներ ստանալ։ Ինչպիսի իրավիճակ է մեր ջրհոսների առողջական ոլորտում 2025 թվականի մայիս ամիսը։ Սիրելի ջրհոսներ, ձեր առողջական ոլորտում խնդիրներ չկա, պրոբլեմներ չկա, եթե նույնիսկ կան խնդիրներ, դուք լավանում եք, դուք առողջանում եք, դուք բուժման պրոցեդուրաներից դուրս եք գալիս, բուժհիմնարկներից դուրս եք գալիս առողջացած։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի ջրհոսներ, 2025 թվականի մայիս ամսին։ Այո, սիրելի ջրհոսներ, ձեր երազանքը բոլոր ոլորտներում, անձնական, գործնական, առողջական կկատարվի, մեծ հաջողություն է մտնում ձեր կյանքի մեջ, սիրելի ջրհոսներ։